Ռուսաստանը այս պահին ունի Հայաստանի վրա ազդելու մեկ գործիք, դա տնտեսականն է։ Մենք ինչի ենք տարիներով ասում, որ տնտեսությունը պետք է դիվերսիֆիկացնել։ Սա սպասելի էր։ Սա սպասելի էր, միշտ չի որ մենք դա չգիտեինք։ Հետևապես Wildberries-ը, Օզոնը փակում են հայկական ապրանքների շուկան, պետք է մենք իրենց փակենք։ Տեսնեմ մինչև ուր է դա գնալու։ Հրաժարվենք Wildberries-ից եւ Օզոնից։ Դա երկար չի տևելու։ Ջերմուկը չեն ուզում գնեն, թող չգնեն։ Պետք է ամեն ինչ անել, որ այդ ջերմուկը եւ մնացած ջրերը գնան այլ երկրներ։ Արդյոք դա հնարավոր չի։ Իհարկե հնարավոր է։ Մի քանի օր առաջ մի կլոր սեղան եղավ փորձագիտական, եւ մարդկանցից, փորձագետներից մեկը, ովքեր հրավիրված էին, ինքը ոչ միայն փորձագետ է, այլ լոգիստիկ ընկերության տնօրեն է, ինքը ասաց, այդպիսի երկիր չկա աշխարհում, որի հետ Հայաստանը չի կարող առևտուր անել։